Շնորհակալ եմ, իհարկե մենք նաև առաջկա 8-10 օրերի ընթացքում պետք է արդեն կայացրած որոշումները իրագործելու հարցով զբաղվենք, չնայած պետք է ասեմ, օրինակ, որ արդեն մի շաբաթից ավել կամ նույնիսկ 10 օր Բաղանից ոսկեպար հատվածում Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը արդեն իսկ իրականացնում են ծառայություն։ Այսինքն այն պահից, երբ որ սահմանային սյուները ձեզ հայտնի տեղադրվեցին, այսինքն այդ հատվածում սյուների տեղադրման աշխատանք ավարտելուց անմիջապես հետո սահմանապահ զորքերը տեղակայվել են, հիմա ուսումնասիրում են տեղանքը, որպեսզի արդեն այդտեղ մշտական ծառայություն իրականացնեն, և նաև մյուս հատվածներում նույնպես այս նույն գործընթացը տեղի կունենա։